3 ֆուտբոլի դաշտի կառուցում ունեինք։ Այո։ Ընդհանուր 3 էր, ճիշտ եմ, չէ, ֆիքսել։ Իրականում այս բազմաթիվ հարյուրավոր բակային վերակառուցումների, այս ավտոտնակների քանդումը ունի մի քանի նպատակ։ Առաջին նպատակը իհարկե բակային այդ միջավայրի վերականգնումն է, կանաչ տարածքների ավելացումն է եւ բացի խաղահրապարակներից նաև շատ կարևոր են ֆուտբոլի դաշտերը։ Ինչով են կարևոր ֆուտբոլի դաշտերը։ Վերջերս երևի թե բոլորս տեսանք Հայաստանի հավաքականի ցավալի պարտությունը Պորտուգալիայի հավաքականից, եւ ես վստահ եմ, որ մեր ֆուտբոլը առհասարակ, նույնիսկ պրոֆեսիոնալ ֆուտբոլը պետք է սկսի բակերից։ Եւ այն բազմաթիվ ֆուտբոլի դաշտերը, որոնք որ կառուցվել են եւ կառուցվում են Երևան քաղաքում, վստահորեն իրենց արդյունքը տալու են ապագայում, եւ խնդրում եմ շեշտը ֆուտբոլի դաշտերի կառուցման վրա պահպանել եւ քանակապես որևէ դեպքում չնվազեցնել, որովհետեւ ամեն բակում կառուցված ֆուտբոլի դաշտը պոտենցիալ մեր հավաքականի նոր ֆուտբոլիստի ապագան է, եւ հետեւապես խնդրում եմ այս շեշտադրումը միշտ պահել։ Հաջորդը Ավան։ Ես։